Vivaro-ի հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում։ Հաջողակիր ամեն օր անվճար ու շահիր Vivaro։ Պարոն Խաչատրյան, ես ավելի շատ չեմ ուզում անդրադառնամ հարցերին, բայց համաձայն եմ, որ որոշ դեպքերում պնդումներ կա։ Օրինակ 82-րդ հարցը, որի մասին Տիկին Տիգրանյանը նշեց, այնտեղ պնդում կա, որ ենթադրվում է հարցից, որ բժշկական կենտրոններում բժիշկներ են վարակվել եւ իրենք դարձել են վարակի տարածման աղբյուր այդ բժշկական կենտրոններում եւ այսպես շարունակ։ Եվ իհարկե դրա հետ կապված ուրեմն պահանջ կա, այսպես ասած, որոշակի գնահատում տալու։ Բայց չեմ ուզում այդ դաշտ գալ, ես ուզում ավելի ակունքին գալ։ Ինչու մենք չենք ներկայացրել հարցեր, որովհետև հիմա նաև մեզ դիտում են քաղաքացիներ, կարող են նրանց մոտ հարցեր առաջանալ, թե մենք ինչու առաջին հերթին այդ հարցերը չենք տրամադրել։ Մեր պատճառաբանությունները հետևյալն են։ Առաջինը, process-ը ինքը չի ավարտվել եւ process-ի միջնամասում օրինակ գնահատական տալ մի երևույթի համարել ենք եւ համարում ենք սխալ, որովհետեւ նայեք, եթե մենք հետ գնանք ու COVID-ի իրավիճակը դիտարկենք մայիս-հունիս ամիսներին, հուլիս ամիսին, կամ թեկուզ նոյեմբեր ամսին, Հայաստանում շատ ավելի միգուցե մի քանի անգամ ավելի վատ իրավիճակ էր, քան հիմա։ Եվ մենք օրինակ չգիտենք 2 ամիս հետո ինչպիսի իրավիճակ կլինի, որովհետև ինքը process-ը շարունակական է։ Նույնիսկ աշխարհում երկրներ կար, որոնք հայտարարեցին, որ COVID-ը իրենց մոտ ավարտվել է եւ բացեցին իրենց տնտեսությունները, ամռանը մայիսին կարծեմ, հա, զբոսաշրջիկներ էին ընդունում եւ այլն, բայց հիմա այդ երկրներում աշխարհի ամենավատ իրավիճակներից մեկն է, անգամ որոշ երկրներում ինչ-որ նոր շտամներ են հայտնում եւ այլն։ Այսինքն մենք եթե process-ը չի ավարտվել, ինքը զարգացման ինչ-որ փուլում է եւ բժշկությունն էլ ըստ երևույթին դեռևս չունի վերջնական պատասխաններ, նաեւ 100%-ով, այսպես ասած, վակցինացիայի արդյունավետության վրա դեռևս այսպես ամբողջական վստահություն չկա, ապա երևույթին տալ գնահատական կարծում ենք միջնամասում սխալ է, որովհետեւ ինքը մի երկար process է, այդ process-ը պետք է ավարտվի, ես աշխատանքային քննարկման ժամանակ այս օրինակը բերել եմ, նորից կբերեմ։ Նույնն է, որ մարաթոնյան վազորդին գնահատական տանք, երբ որ ինքը դեռ 20 կիլոմետր է վազել, իսկ իր առջևում մի այդքան էլ կամ դրանից ավել կա։ Հա ինքը տակտիկայի խնդիր է եւ ճանապարհը պետք է անցնի։ Մեկը արագ է անցնում, մեկը ավելի դանդաղ, մեկը սկզբից արագ, վերջում ավելի դանդաղ եւ այլն, բայց կարեւորը նա թե ով առաջինն է հաղթելու։ Մեջտեղը միջնամասում գնահատական չտանք, սա մեկ։ Եվ երկրորդը մենք նաեւ նշել ենք հստակ, որ իրավաչափություն մենք չենք կարող ուսումնասիրել, որովհետեւ ազգային ժողովը ըստ էության իրավաչափություն գնահատող մարմին չէ, հետեւաբար այստեղ էլ ուրեմն կան խնդիրներ, հետեւաբար այս երկու խնդիրների հետ կապված մենք ունենք կոնկրետ հստակ դիրքորոշում, բայց միևնույն ժամանակ ունենք երրորդ դիրքորոշումը, որևէ կերպ չխանգարել ընդդիմադիր մեր գործընկերներին, ընդհակառակը օգնել, եթե անհրաժեշտ է նաև մեր մասնակցությամբ, եթե անհրաժեշտ է նաև մեր օգնությամբ կառավարության անդամներին հրավիրել այստեղ, որպեսզի նրանք կարողանան բոլոր հարցերը, անկախ նրանից մենք դա համարում ենք լեգիտիմ, թե ոչ լեգիտիմ, մենք կտայինք այդ հարցը, թե չէինք տա, մեր ընդդիմադիր գործընկերները կարողանան բոլոր հարցերը տալ եւ հասարակությունն էլ լսի այդ հարցերի պատասխանները։ Մեր դիրքորոշումը սա է եւ այդ նպատակով է, որ մենք հարցեր չենք հնչեցրել։ Ես սա ուզում եմ եւս մեկ անգամ բարձրաձայնել, դուք դա հրաշալի գիտեք, բայց ուզում եմ նաեւ մեզ դիտողների համար, որովհետեւ մեր նպատակը ըստ էության այն չէ, որ մենք որևէ կերպ խանգարենք հանրաժողովի աշխատանքին։ Ընդհակառակը մեր նպատակն է օգնել, բայց քանի որ այդ աշխատանքը կատարելու process-ում մենք տեսնում ենք ինչպես իրավաչափության, այնպես էլ անարդյունավետության էլեմենտներ, մենք համարում ենք, որ հարցերի մի մասը հիմա չենք կարող քննարկել, որովհետև իրավաչափության հետ խնդիր կա, եւ մյուս մասն էլ չենք կարող քննարկել, մեկ այլ հատված, որովհետև դա անհնար է դրա արդյունավետությունը գնահատել, եթե process-ը շարունակական է։ Մենք կարող ենք ասել, որ վերջում պայմանական ամեն ինչ ճիշտ է արված կամ ամեն ինչ սխալ, բայց դրանից 6 ամիս հետո պարզվի լրիվ հակառակը, որովհետև իրավիճակը զարգացման փուլում է գտնվում։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապոյան։ Ձեր բարձրացրած հարցերը մենք մանրամասն քննարկել ենք առաջին նիստի ընթացքում։ Մասնարարապես իմ քայլը խմբակցության մեր գործընկերները բարձրացրել են այդ հարցը եւ այդ մասին նաեւ հնչեցվում էր նաեւ ազգային ժողովում, երբ որ քննարկվում էր քննիչ հանձնաժողովը ստեղծելու նպատակարարության հարցը հանձնաժողովյան թվականակը սահմանելիս։ Պարոն Պապոյան, տեսեք,
անցած անգամ էլ պատասխանեցի, արդյունավետությունը գնահատվելու է ոչ թե ընդհանուր պայքարի առումով, այլ առանձին միջոցառումների արդյունավետության այդ թվում։ Տեսեք, երբ որ դուք իրականացնում եք որևիցե միջոցառում կամ գործողություն հետևանքների մեղման, լավացնելու կամ համավարակի տարածման ուղղությամբ, այդ որոշումը, որը պետք է կատարվի անհապաղ, օպերատիվ, որի արդյունքում եւ խնայում ես տնտեսական գին, որտեղ ուշացված որոշումը արժենում է տնտեսական գին, իսկ երբեմն արժենում է մարդկային կյանքեր։ Հետեւաբար այս իրավիճակում եւ պանդեմիան իհարկե հանկարծակի է բերել աշխարհի բոլոր երկրները, այն շարունակական է եւ մենք չգիտենք դեռևս երբ կավարտվի, բայց խնդիրը նրանում է մենք պետք է գնահատական տանք արդեն իսկ ինչպիսի միջոցառումներ են իրականացվել։ Դրա համար մենք ֆիքսում ենք, որ յուրաքանչյուր միջոցառումների իրականացման մասում խնդրել են կառավարությունից ներկայացնել տեղեկատվությունը ամսական կտրվածքով, որպեսզի կարողանանք դատողություններ իրականացնել դրանց արդյունավետության վերաբերյալ ամեն ամսվա վերջի դրությամբ յուրաքանչյուր միջոցառման կիրառումից հետո եւ ըստ ամիսների գնալով ամփոփել այն 20 թվականով։ Հետեւաբար, եթե դու ֆիքսում ես ժամանակահատված արձանագրելով որոշակի արդյունքներ, դու կարողանում ես դատողություններ իրականացնել դրանց արդյունավետության վերաբերյալ։ Ինչի համար է դա պետք։ Դա պետք է նրա համար, որպեսզի մեր երկիրը ձևավորի կարողություններ նմանատիպ պանդեմիաներին հաղթահարելու, դիմակայելու համար եւ նաեւ հետագայում այն միջոցառումները, որ դեռևս կիրականացվեն, կամ այն անհրաժեշտ կարողությունները, որ անհրաժեշտ են մեր երկրում արդյունավետորեն պայքարելու համար, մենք կարողանանք հիմիկվանից արձանագրել այն խնդիրները, որոնք առկա են։ Այն միջոցառումները, որոնց մասով կարող է լինել շատ միջոցառումներ, որ շատ ժամանակին եւ շատ արդյունավետ են եղել։ Կարող է լինել շատ լավ միջոցառում, բայց որը կայացվել է շատ ուշ եւ դա արժեցել է բավականին տնտեսական գին, կամ ուշացված բանով դա արժեցել է նաեւ բժշկական ծառայությունների մատուցման արդյունքում որակի անկմանը կամ որոշակի առումով բուժծառայությունների թերություններին։ Կլինեն այդպիսի թերություններ, իհարկե կլինեն, բայց մեր նպատակը բացի այդ արձանագրումից ըստ էության երկրին նաև կառավարությանը առաջարկություններ ներկայացնելով նպաստել այդ կարողությունների ավելացմանը, որպեսզի հետագայում լինի ավելի արդյունավետ։ Եվ մեր քննիչ հանձնաժողովի վերջնարդյունքը ըստ էության եւ նրա օգտակարությունը ոչ միայն հանրային տեղեկացվածության ավելացումն է, խնդիրների արձանագրումը, նաեւ կառավարությանը այդ առաջարկություններով օգնել է նման կարողություններ ձևավորելու համար։ Եվ ես ակնկալում եմ, որ արդյունավետ աշխատանքի իրականացման դեպքում մենք կարող ենք հասնել այդ նպատակին։ Ինչ վերաբերում է իրավաչափությանը, Պարոն Պապոյան, առհասարակ կանոնակարգ օրենքով սահմանված ընթացակարգ կա, որ երբ որ մեկ քառորդ ձայներով նախաձեռնվում է քննիչ հանձնաժողովի ստեղծում, նախատեսված է գործընթաց, մասնավորապես 3 աշխատանքային օրվա ընթացքում, եթե որևիցե խնդիր է լինում ուսումնասիրության առարկայի կամ հանձնաժողովի լիազորությունների հետ կապված, Ազգային ժողովի նախագահը հետ է վերադարձնում այն, առաջարկելով, որպեսզի դա համապատասխանեցվի օրենքի պահանջներին, իսկ եթե դա համապատասխանում է, հայտարարվում է քննիչ հանձնաժողովի ստեղծման մասին։ Այնտեղ հայտարարվել է քննիչ հանձնաժողովի ստեղծման մասին հենց հուլիսի 2-ին այդ մասով։ Հետևաբար իրավաչափության որոշման մասով ըստ էության հարցադրումը այն հարթության մեջ է եւ հայտարարելով քննիչ հանձնաժողովի իրավունքի ուժով ստեղծման մասին, արդեն իսկ արձանագրվում է այն հանգամանքը, որ ըստ էության համապատասխանում է գործող օրենքի պահանջներին։ Դա զուտ իրավական գործընթացային իմաստով։ Մնացած մասով ես ակնկալում եմ մեր գործընկերների բոլոր ակտիվ մասնակցությունը, նորից եմ կրկնում, տեսեք, ասում ենք մենք աջակցենք, օգնենք եւ այլն, ես ուզում եմ, որ այդ աջակցությունը, օգնությունը եւ մասնակցությունը իրոք լինի նպատակային, միտված լինի արդյունավետության բարձրացմանը, այլ պարզապես ոչ թե նստել եւ քննադատել, ասել, այս որ արեցիր, ինչի արեցիր եւ այլն։ Այսինքն ձեր գործը եւ մեր բոլորիս գործը կառավարության գործողությունների արդյունավետության որոշումն է։ Ոչ թե հիմա նստեմ գործընկերներին քննադատեմ, ասեմ, այս հարցը որ տվեցիր Ինչի սենց տվեցիր ու սկսեմ քննադատել դա։ Եկեք քննադատենք աշխատանքային քննարկման ընթացքում, իսկ մնացած ժամանակ մեր բոլոր ջանքերը ուղղենք արդյունավետության բարձրացմանը։ Համեցեք, եթե արձագանքում եք։ Շնորհակալություն, այո, դուք ճիշտ եք, օրենքի ուժով հուլիսից հանրաժողովը ուրեմն աշխատանքները սկսել է, այսինքն ինքը որպես հանրաժողով արդեն ձևավորվել է, եւ այս ամբողջ ընթացքում մեր բոլոր գործողությունները ըստ էության էլի միտված են եղել ոչ թե ամեն գնով գտնել մի տար, մի կետ, որը հնարավորություն կտար չստեղծել կամ խանգարել այդ հանրաժողովի
աշխատանքին եւ այլ ընդհակառակը, եթե անգամ ինչ որ մի բան այսպես ասած տեսել ենք էլ, ասել ենք չէ, եկեք աշխատենք, հնարավորություն տանք, որովհետեւ եթե բարձրացվել են հարցեր, թող այդ հարցերին բարձաբանումներ հնչեն եւ այդ առումով մեր նպատակը երբևէ չի եղել որևէ կերպ խանգարել, այլ ընդհակառակը ինչքան հնարավոր է օգնել, բայց միևնույն ժամանակ մենք չենք կարող ըստ էության, օրինակ ես չեմ կարող մի հարց տալ մի երևույթի մասին, եթե այդ process-ը դեռ չի ավարտվել։ Օրինակ, ինչու ես հարց չեմ հնչեցրել։ Հարցեր կան։ Հիմա այս հարցերից շատերը, որոնք որ կան, այդ հարցերը օբյեկտիվ հարցեր են, բայց դրանք հնարավոր կլինի գնահատել, ես կարծում եմ, օրինակ 1 տարի կամ 2 տարի հետո կամ օրինակ, երբ որ աշխարհը պաշտոնապես ահական հայտարարի, որ COVID-ի պանդեմիան հաղթահարված է, այդ process-ը ավարտվեց եւ այդ ժամանակ մենք կարողանանք այդ ժամանակ իրոք ասել, որ քայլներ ճիշտ, որը սխալ, որովհետեւ կրկնում եմ, հիմա պատկերացնենք երկու երկիր, հա, երկու երկիրներ էլ ունեն ենթադրենք նույն քանակի բնակչություն եւ նույն քանակի վարակվածություն, նույն քանակի մահ։ Հիմա մեկի մոտ այսպես դանդաղ թվերը աճել են, հետո նվազել են, մյուսի մոտ ինչ որ ցածր ա եղել, հետո կտրուկ բարձրացում, հետո իջել է։ Հիմա այդ process-ը անհնար է, չէ՞, վերցնել 2 ամիս ու ասել այս 2 ամիսում ոնց է եղել։ Մեկի մոտ կարող է շատ լավ ա եղել, մեկի մոտ վատ։ Պետք է այդ ամբողջի մեջ գնահատական տալ։ Մեր մոտեցումը դա է։ Ես ընդունում եմ ձեր ասած փաստարկները եւ այո, ասում եմ, որ կան հարցադրումներ, որոնք որ դուք ունեք այդ իրավունքը տալու, ես ցես չեմ քննադատում, թե դուք ինչի եք տալիս, բայց կարծում եմ, որ եթե այդպես գնահատենք, դրանք հաճախ այդպես ասած մեզ ոչինչ չեն տա, բայց եթե դուք տվել եք այդ հարցը, որևէ խնդիր չեմ տեսնում, թող այո, կառավարությունը օրինակ պատասխանի, թե գերմանացի այսինչ պրոֆեսորի արտահայտած մտքի հետ կապված ինչ կարծիք ունի, ես ինչքան հիշում եմ, Հայաստանում էլ օրինակ նմանատիպ ուրեմն մտքեր են հնչել տարբեր տեսակի քաղաքական գործիչներից, բժիշկներից եւ այլնից, բայց միևնույն ժամանակ կարծում եմ, որ պետքա նաեւ շարժվենք այն տրամաբանությամբ, այո, եթե մենք փորձում ենք ամեն ինչով օգնել ընդդիմությանը կամ չխանգարել, որպեսզի նա այն հարցերը, որ ինքը ունի պարզաբանի, միևնույն ժամանակ այո, կարծում եմ հանձնաժողովն էլ չպետք է ստեղծի այնպիսի մթնոլորտ, որ ըստ էության իր գործնեությամբ կառավարության աշխատանքը խաթարի, որովհետև եթե հարցեր ենք տալիս, որոնք որ արդեն իսկ կան մամուլում հրապարակումներ կամ պարզապես այսպես որոշակի դատողությունների կամ գնահատականների դաշտում են, դրանք երևի թե ոչինչ մեզ չեն տա, բայց դրա փոխարեն կառավարությունից հսկայական ջանք կխլեն, որը կարող էր այդ ընթացքում նա օգտագործել նույն օրինակ COVID-ի հետ կապված այլ հարցեր լուծելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Պոպոյան, շատ կարճ, որովհետև հիմնական ձեր հնչեցրած թեզերի եւ մտքերի հետ ըստ էության արդեն արձագանքեր եղան, շատ կարճ, զուտ, քանի որ քննիչ հանձնաժողովի նորից եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել անվանմանը, ուսումնասիրում եք կառավարության եւ պարետատան միջոցառումների արդյունավետությունը, միջոցառումների։ Մենք այս պահին իրավիճակը շարունակական է։ Այդ նույն հարցադրումը օրինակ ասում եք, կարծում եմ կարելի է դա տալ 1 տարի հետո։ Բայց ինչու, ինչ գիտեք, որ 1 տարուց կարող է վերջնական կարող լինի։ Խոսքը նրա մասին չի արձանագրելու, խոսքը տենդենսն է մեր կարողություններն էլ համավարակներին արձագանքելու, ճիշտ մոբիլիզացնելու առողջապահական ռեսուրսները, ճիշտ որոշումներ կայացնել շատ արագ, ինստիտուցիոնալ լուծումներ լինեն համապատասխան ինստիտուցիոնալ մարմիններ, փորձագիտական խմբեր, որ պահին դրանք պետք է ստեղծվեն, ինչ ժամկետներում ներկայացնեն, որպեսզի սա լինի օպերատիվ։ Հետևաբար այդ միջոցառումների արդյունավետության գնահատման շրջանակներում է սա արվում եւ դա սկզբնական շրջանում մեր միջոցառումները եւ տարեկան կտրվածքով, որոնք ըստ էության 20 թիվ արդեն կարող ենք ամփոփել եւ ես հույս ունեմ, որ բոլոր վիճակագրությունը միգուցե կլինեն տվյալներ, որոնք դեռևս պատրաստ չեն, բայց առաջիկայում մինչեւ մեր լիազորությունների ժամկետի ավարտը ըստ էության կունենանք հնարավորություն նաեւ ունենալու այդ տվյալները։ Ամեն դեպքում ես լիահույս եմ, որ ամբողջական տեղեկատվությունը գոնե կլինի 20 թիվը ամփոփելու համար եւ դրա միտված է լինելու ընթացքը որոշելով, որպեսզի ապագայում մենք այդ խնդիրը չունենանք կամ կարողությունները ավելացնենք։ Զուտ այդքանը։